հաջողություններ Հայրենիքից հաղորդաշարն է եւ եթերում ինչպես միշտ ձեզ հետ են Նինա Գրիգորյանը եւ Գայանե Մադոյանը, իսկ մեր այսօրվա զրուցակիցն է Տիգրան Ալթունը։ Ողջունում ենք ձեզ, սիրելի հեռուստատեսողներ, եւս մեկ անգամ ողջունում ենք Գրիշա Սանդալյանին եւ Վազիկ Մակարյանին, ովքեր ապրելով այդտեղ շարունակում են ձեզ ցուցադրել այն մարդկանց, ովքեր ժամանում են Հայաստան եւ իրենց փոքրիկ լուման են ներդնում երկրում։ Ողջունում ենք ձեզ եւս մեկ անգամ եւ իհարկե շնորհակալ ենք, որ մեր հրավերը չմերժեցիք։ Խոսենք մի փոքր ձեր գործունեության մասին։ Հիմա ես ուզեի նախ իմ անցյալի մասին բաներ ասել։ Սիրով։ Ուրեմն ես ծնած եմ Թուրքիայում, Էրզրումում, բայց փոխադրված եմ Իստանբուլ, որովհետև կարողանամ հայկական դրոց երթալ։ Եվ փախտ ունեցած եմ հետո հաջախելու Մելքոնյան քրիստոնյա հաստատություն դիպլոմի մեջ։ Եվ Հայաստանի ընդհանրապես մեր սերը, թե մեր ծնողներին, առավել Մելքոնյանին դված այդ գրթութենեն գուկա։ Ես առաջին անգամ Հայաստան եղա 72 թվին, երբ որ Դագավին համալսարանում աշակերտ էի, արգապ շատ դարբեր էր պայմանները կոմունիստական ժամանակ, իսկ ատկե վերջ մինչև 90 չէի եղած, անգախութենեմ վերջը եւ մանավանդ երկրաշարժեմ վերջ, ինձ համար շատ հետաքրքիր էր Հայաստան կալ դեսնալ, թե ինչպես է Հայաստանի վիճակը, եւ այդ օրվան էի վեր, հավանաբար ամիսը մեկ անգամ գուկամ, 90-ական թվականներուն ինչ որ իմ գարելություններու սահմանի մեջ ներ ուզեցի օգտակար դառնալ, իսկ 2000-ի մոտ օտանավի կորզով գսպաղեի եւ որոշեցի Թուրքիա Հայաստան օտային քիչ ունենալ, թեև գար հայկական կողմից, բայց ես փորձեցի թուրքական կողմից օտանավ տնել, եւ այդ օրերուն շատ ծիջվար էր բեդությունը, թրկական բեդությունը համոզել, որ այդ տեսակի պամը գարենամնել, դարի իմը չապ կացի եգա սպաղեցա եւ վերջապես այդ արդորությունը վերջուցի, մինչև անցյալ դարի ես այդ քորձը գնեի, բայց անցյալ դարի ինքս թոշակի գոչեցի, և այդ ընկերությունից, որ օտարանները գվերցնեի, իրենք այլևս շարունակում են։ Հուբարդ եմ ասելու, որ այդ կորձին սկսա, և այսօր ագարակ անոր համար, որ Հայաստանը ավիաուղիներ չունի, եթե թրկական կողմնալ չլլար, բոլորովին անչատված բիլլար Հայաստանը Իստանբուլից, անանք որ այդ գաբը, որտեղ սահմանները փակեն, միակ գաբը օտանավի գաբն է, և հիմա շարունակում են, շապատը 4 անգամ Իստանբուլ տրիչներ գա, իսկ ամարները 5 անգամ գնեն, այլևս ես նրանց հետ չեմ աշխատում, բայց իմ սկսած կորձը շարունակում է, կարծեմ, որ Հայաստանի համար պետք է Իստանբուլի հետ, մանավանդ Թուրքիայի հետ գաբը բահել, և ուրախ եմ, որ այդ գաբը հաստատեցինք, և մինչև հիմա գերտագր։ Երբ որ ոյեմ մեկ բանի պետքը սկան, ամենիջապես ուզեմ Հայաստանին կամ հայ ժողովրդին օգտակարել, ես այդ սկզբունքով կմտածեմ, որ այս ժողովրդի իմ արյունակիցներս են, այս ժողովրդի մեջ եթե ժողովուրդ պիտի գոչենք, լավերն ալբետ գելլան, բադերն ալբետ գելլան, միայն եթե լավը լա, արդեն ժողովուրդ չէ, ժողովուրդը դեսականի պետք ունենա, և լավն ալ իմ արյունակիցս է, վատն ալ իմ արյունակիցս է, անանք որ գուզեմ իմ արյունակիցներից ցևով մը եթե գարենամ օգտակար լա։ Ընդհանրապես 90-ական թվականներուն բեդություններու միջև հավանաբար գաբեր եմ մեկն էի, որդև պաշտոնական գապմը չի գար, բայց պարկ աստուծո այսօր այլևս պաշտոնական եթե չեն ույնիսկ, պետությունները իր արու հետ կարողանում են զուրուցել կովկովի կալ, անանք որ այդ առաքելությունս հիմա վերջացած է, աս 28-ը դարվա ընթացքին, որ գուկամ երտամ, տեսակ քորձերու մասնագից եղա, մանավանդ օտանավի կորձը, որ բավական երկար ժամանակ սպաղեցա, հավանաբար
առաջին օրից մինչև հիմա 100-ներով հոգի աշխատած է ինձ համար, մանավանդ շինարարության մեջ, օտանավի քորձի մեջ եւ այլն։ Հայաստանին այսօր պետք եղած բանը արդեն աշխատադերի ստեղծելը։ Այսօր ես չեմ կարող աշխատադերի ստեղծել, բայց կփորձեմ ամեն միջոցներս, որպեսզի ուրիշներուն բերենք, ոչ թե միայն Սպիրկ Հայության, որև մեկ արդատություն նող մեկը, նույնիսկ եթե հայ չէ, կա և հոս արդատության ծերնարգը։ Մեկ մասը աս մեր ըսած մարդոց մե քաղաքարչունին, որ CIS երգիր ուղալով Հայաստան ինչ արաբեություններ ուն։ Ուրեմն այս տարի պիտի փորձենք Թուրքիային ալ բավական մեծ խումբ ուբերել և իրենց բացատրել, որ եթե Ռուսաստան, Թուրքմենիստան, Ղազախստան և այլն ապրանք գուղարգեն, այդ ապրանքները շինեն Հայաստանի մեջ, որովհետև արդեն մաքսի դարբերությունը Թուրքիային խրգված և Հայաստանին խրգված ապրանքներուն ահագին մենձ է և շատ շահապեր պետք է լա դատրողին համար։ Շատ ավելի հեշտ պետք կարողանամ վաճարել Ռուսաստան կամ Ղազախստան և այլն։ Անանք որ հիմա եգողին համարալ շատ մենձ արիտներ կա։ Բիզնեսը միագողմանի մեզի պես հայությունը մտածելով և այն չլա։ Բիզնեսմենը իր շահը պետք է գիտնա, բայց շահը իրապես CIS երգիրներու համար շատ մենձ արիտներ կներկայացնի Հայաստանը։ Եվ այսօրվա կառավարությունը, պարոն վարչապետը Կարապետյանը, ասկորձի վրա շատ կգենա։ Անանք որ իր աշխատակիցներուն հետ խոսած ենք, պիտի բերենք, իրենք պիտի բացատրեն, թե ինչեր կարող են ունել հոս և այլն և այլն։ Բայց ես կհուսամ, որ արդեն մի քանի ընկերներ ունին հոս արդատություն ունող, ավանապար մի 200-250 հոգի շուրջ մարդիկ կաշխացնեն, բավարար չէ, ասիկա 1000-ներով պետք է անենք և հույս ունիմ, որ պիտի ըլլա։ Մենք մեկ բան պետք է գիտնա հայությունը, մենք 10-10.5 միլիոն հայ ենք աշխարհի վրա, հավանաբար միայն 2.5 միլիոնն է, որ Հայաստանում գաբրի, և մենք երգիր ունենք, աս երգիրին արժեքը պետք է գիտնանք։ Մեզանից շատ ավելի բազմաթիվ անդամ ունեցող ասկեր կան և երգիր չունեն։ Հակառակ որ միայն 2.5 միլիոնը աս խողերում վրա գաբրի, մեր երգիրը գա, մենք այդ երգիրին արժեքը պետք է գիտնանք և ամեն չանք պետք է ունենք, որպեսի չգործընցնենք աս երգիրը։ Չգործընցնելը չնշանակեր միայն հողային դարած գործընցնել, նաև պետք է արդաքախտը շարունակվի, որպեսի Հայաստանը մնա, առավել Սպիրկի Հայության միակ աբական կամ Հայաստանն է, կամ Հայաստանի օգնությունն է թեպի Սպիրկ։ Օգնությունը սելով նյութական օգնության մասին չէ իմ խոսքս, եթե մենք մշակույթային օգնություն չունենանք Հայաստանին, մենք ասչապ չարչարվեցանք հայ մնալու համար, մեր թորնիկները պիտի գործվին։ Միակ Հայաստանն է, որ գրնա ազատել մեր թորնիկները ցուլվելը։ Անանք որ Հայաստանը պետք է երեխայիմ ինչպես որ գնայինք, այդպես պետք է նայինք և ոչ թե միայն այսպես հերույ են կամ քալով, երթալով, չէ, պետք է մեր ճանկերը թափենք, որ ոստերի ժողովուրդը ավելի բարեկեցիկ կյանք ունենա, որ կարողանա վաղը մյուսօր մեզի օգնել։ Աղքատ խեղճ ժողովուրդը Սպիրկայության չի գրնարը։ Այսօր մեր բարդականությունը հոս ավելի բարեկեցիկ ուներ, իսկ վաղը այդ բարեկեցիկ Հայաստանը, Հայաստանին բարդականությունը մեզի կոնե մշակույթապես, կոնե ուսիչով և այլն օգնել է, թե ոչ պիտի գործվինք, ուրիշալ ջար չի գա։ Հուսանք, որ իրոք ձեր առաջարկած ծրագիրը իրոք ունենա իր հավանությունը և մի շարք մարդիկ կգան Հայաստան և իրենց գործունեությունը կշարունակեն այստեղ ծավալել, որովհետև իրոք մեզ հայերիս մենք կարիք ունենք նոր աշխատատեղեր ստեղծելու։ Եվ իհարկե այսպիսի մի հարց, ինչ կմաղթեք մեր Սփյուռքի հայերին։ Մենք շատ փախտավոր պետք է ասկանք, որ Հայաստանն ունենք,
երգիր մոնք։ Ուսածից պես շատ ասկեր կամ, որ մեզ մեզ շատ ավելի շատ են, բայց երգիր չունեն, հայրենի չունեն, հագարակ որ իրենց խողերում վրան ավգապի։ Մենք 10 միլիոնը կրետ, 8 միլիոնը կրետ թուրսը գաբրի, բայց խող ունինք, դեղ ունինք և բեդություն ունինք, ասկ բեդությունը պետք է քուրքուրանք վրան, բոլոր սպիրկահայերը իրենց գարելին պետք է ունեն, որպեսի Հայաստանը ուսածից պես, իրականության մեջ Հայաստանը չէ, հայ ժողովուրդը, հայաստանցի ժողովուրդը շատ ավելի բարեկեցիկ վիճակ ունենա և անչափ լավը լամ, որ երազ է թեև, բայց թերևս նյութավեսալ սպիրկին օգնեմ վաղը մյուսը, բայց ամենան կարևորը մշակույթն է, ճշմարտաբար մեր մշակույթը սպիրկի մեջ գործելի գոր, հայրեն լեզունը գործելի գոր։ Խոսենք մի փոքր այս շինության մասին, որը պատկանում է ձեզ և որտեղ բնակվում են, հուսամ Հայաստանում հայաստանցիներն են բնակվում, քանի որ մենք մի քանի օր առաջ նկարահանում արեցինք և այդտեղ բնակվում էին տարբեր ազգի ներկայացուցիչներ և հեռուստադիտողները մի փոքր, ոնց ասեմ, ավելի ագրեսիվացան, ինչու Հայաստանում շինություն, բայց ոչ հայաստանցիները։ Խոսեմ, կխնդրեմ մի փոքր խոսենք այս թեմայի շուրջ։ Որոշեցի, որ քոնե հորս դեղ Հայաստանում պամը պետք է շինեմ, աստեղը կդա երկու ընկերալ ուզեցին միասին մասնակցիլ, ուրեմն երեկ օքյով հոս շինեցինք, իրավունք ունի կոսալ միայն բոլսը հայեր կան, բայց մեր ձանոտները նրանք են, այսինքն ես Հայաստանի մեջ շրջանակնու չունիմ, որ երտայուսի թե եկեք մեզանից դեղ կնեցեք և այլն, և բոլսայերը երբ որ դեսան թե մենք ասանք պամ մորինք, ամենալ ուզեցին, իսկ հիմա ես անցամ չեմ անում, բայց ատմյուս երկու ընկերս բավական մեծ շենքեր են շինում և ընդհանրապես հայաստանցիներում վաճառում են, որտեղ այլևս այդ շրջանակը եղավ, բնակարան վաճառելը շրջանակի հարցը, եթե չես ճանաչում, չես կարող վաճառել, հավանաբար դրա համար է, որ ուրիշներ ալ միայն իրենց երկրեն եղողներուն և այն գտան, մենք ալ շենքում մեջ բոլորն ալ հավանաբար դարին 15-20 օր եղող մարդիկ են, մի հոգի ունինք, որ միշտական հոս ալ շենքում գաբրի, մնացածին ամեն ալ երբ որ արիտը լա գուքան, մեզի համար միակ հաջույքը մեր երկրում թնագարամը ունինք ասելնը, թե ոչ 15-20 օրվա համար գարելի է երտալ մարիոտում մնալ շատ ավելի հիտ ծախս կնես, կանտի աստեղը բահելով, բայց կոնե երկրում դեղմը ունինք, ես հոս կալուս ինքս ինքս կնմանցնեմ մոբիլնի հերախոսի, որ ամենք իշեր զայրատկայի պետք է տնես, ես ուգամ ամիսը մեկ անգամ զայրատկայ գլամ 3-4 օրով, ետ կերտամ, օտու չուրը, հոգեգան իմ երգրիս մեջ ըլլալու, փոքրամասնություն չըլլալու, այդ հոգեգան վիճակը ուղղակի մեզի գլիցկավոր է, գերտան քիչ մոհոն ամիս մգանցնի, կսկսիմ թարցյալ քերվելու զայրատկայի պետք ունեցելով, Պարոն Տիգրան, ճիշտ ասած հպարտություն եմ այս պահին զգում, որ ճանաչում եմ ձեզ պես հայի, քանի որ դուք շատ լուրջ աշխատանք եք կատարում Հայաստանի զարգացմանը, հայ ժողովրդի առաջընթացին, բերում եք Հայաստան օտար երկրյա և հայ բարերարների գործարարների, որոնցից երկուսն էլ այստեղ ինչ-որ մի աշխատանք հիմնեն, դա մեր ազգի, մեր ժողովրդի, մեր հայրենիքի համար է արվելու, ունենք հզոր հայրենիք, պարոն Տիգրան, և որը կանչում է մեր հայությանը այստեղ, կխնդրեի ձեզ կոչ անեիք մեր սփյուռքահայությանը, մեր հայությանը, որ գան Հայաստան, հուսամ ձեր խոսքը կլսեն։ Բոլոր հայերը պետք է մտածեն, որ Հայաստանը մեզի գարիկ ունի այսօր, և եթե մենք կարողանանք այդ գարիկներում պատասխան տալ, վաղը մյուսօր Հայաստանը մեր գարիկներում պատասխան տալ։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, այսքանով հավարտվեց հաջողություններ հայրենիքից հաղորդաշարի մեր այս թողարկում, իսկ մենք ինչպես ամեն անգամ, այս անգամ ևս խոստանում ենք բացահայտել այն մարդկանց, ովքեր ժամանում են Հայաստան և իրենց փոքրիկ լուման են ներդնում մեր շատ սիրելի երկրում։